1977 հոկտեմբերի 15-ին Երևանի պետական հանրախանութը ներկայացվում է միջազգային մրցույթի, մրցույթում դիմորդը մեկն է հանրախանութի կոլեկտիվը, որն առաջարկում է 860 000 դոլար։ Հանրախանութի տնօրենն ասում է, որ տարեկան պետ բյուջե կմուծեն 5 միլիոն դոլար հարկ։ Եթե տնօրենն ասում է, որ նա տարեկան պետք է տա պետությանը 5 միլիոն դոլար, ուրեմն գինը մինիմում պետք է լինի 25 միլիոն դոլար։ Նույն օրը Երևանի կենտրոնաբանական այգում արտարոց միջոցառում է Մանուկ Գետաձին տեղափոխվում է նոր բնակարան ճանապարհին Գետաձին հաջողացնում է վնասել մեկ ավտոմեքենա։ Խոսրով Հարությունյանը հրամանագիր է ստորագրում Լիզա Ճաղարյանին Հայաստանի Հանրապետություն թերթի խմբագրի պաշտոնից հեռացնելու մասին։ Իր հրամանագիրը Հարությունյանը պատճառաբանում է նրանով, որ թերթը վնասում է խորհրդարանի հեղինակությանը։ Աշխատակազմը հակադարձում է՝ գոհ եղիր, որ խորհրդարանի ամբիոնից հնչած հայհոյանքները չեն հրապարակել։ Դաշնակցական պատգամավոր Դավիթ Լոքյանը դիմում է հայ ժողովրդին, եթե տեղյակ եք էներգետիկ ճգնաժամին առնչվող չարաշահումների դեպքերի, դիմեք խորհրդարանում օրերը ստեղծված 92-93 թվականներին էներգակիրների ներկրման, էներգակիրների ծավալին և էներգետիկ վարկերի արդյունավետությունն ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողովին։ Այս հանձնաժողովի գործունեությունից կախված աստիճանաբար կսկսվի պրոցես, որը վեր կհանի այն ամբողջ, ինչ տեղի ունեցել 10 տարիների ընթացքում այս երկրում, այնինչ, որ ուզում է մեր ժողովուրդը, ուզում է այսօրվա ազգային ժողովը։ Նույն շաբաթվա ընթացքում Արմենթելը պատրաստվում է ներկայացնել սեպտեմբեր ամսվա ռոպեավճարի հաշիվները։ Արտադատության նախարար Դավիթ Հարությունյանը շարունակում է պնդել, որ ռոպեավճարի կիրառումն արգելված է։ Եթե անգամ որևէ մեկը վճարի, եթե հանգարց որևէ մեկը որոշի, այսպես ասենք, բարեգործություն անել և որոշ գումարներ վճարել, ապա այդ գումարները ենթակային վերադարձման բնակիչներին։ Քաղաքացիները 2001-ի այս օրերին տեղեկանում են, թե ռոպեավճարի կիրառումից հետո ինչքան է նրանց օգտագործած խոսելա ժամանակի վարձը։ Ոչ ոք չի կարողանում հասկանալ, թե ներկայացված գումարի որ մասն է ներքաղաքային և որ մասը միջքաղաքային հեռախոսազանգի գումար։ Ես չեմ մուծի դա, ինչու՞ համար պետք է մուծեմ։ Ես ավելի լավ եմ հեռախոս ընդհանրապես անջատեմ, դնեմ մի կողմ, այսքան գումար ես կտամ տրանսպորտին, կգնամ ում հետ պետք է կխոսեմ, կգամ։ 2001-ի այսօրը ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանն անդիմությանը խորհուրդ է տալիս Ռոբերտ Քոչարյանին չկապել հոկտեմբերի 27-ի հետ, մեր թշնամին կուրախանա։ Իսագուլյանը նկատում է, որ ընդդիմությունը քաղաքական, սոցիալական կամ տնտեսական ծրագիր չունի։ Նրանց ամբողջ տեսությունը կառուցված է բացառապես հոկտեմբերի 27-ի վրա։ Նույն օրը կառավարության գործողություններից բողոքում են Երևանի թիվ 1 կլինիկական, թիվ 1 մանկական կլինիկական հիվանդանոցները և նրանց առընթեր բուժական հիմնարկները։ Դրանք լուծարվում են, միավորվում և հանձնվում քաղաքապետարանին։ Անձնակազմը պնդում է, կառավարությունն իրենց 2 տարվա աշխատավարձ է պարզ, մինչդեռ հիվանդների մուծած գումարներից իրենց ոչ մի լումա չի տրվել։ Մուտքը լինում է 170-ից մինչև 250 000 ամսական, այս 6 ամսվա ընթացքում, եթե գումարենք, բավականին մեծ գումար է կազմում, իմ ծախսերը, իմ ռենտգեն կաբինետի ծախսերը մաքսիմում լինում է 70 000. Մնացածը փաստորեն մնում է, որ օգուտ է տալիս իմ կաբինետս։ Ինչ մեր այս տնօրենը եկել է, միլիոն ու կեսից պակաս չի մուծվել, մայիսից առեսով։ 2000 թվից ոչ մի լումա մարդ չի ստացել, տունը, տեղը, ընտանիքը վերջավես։ 2006-ի հոկտեմբերի 15-ին ավտովթարի արդյունքում մահանում է Երկչուի Վարդուհի Վարդանյանը, ողբերգությունը տեղի է ունեցել Սևան-Երևան ավտոմայրուղու վրա, երբ երկիչների խումբը վերադառնում էր Մարտունի քաղաքում տեղի ունեցած համերգից։ Մանկատների և ծերանոցների միջոցով Մադոննա կազմակերպությունը կողոպտել է մեր պետական բյուջեն։ 2012-ի հոկտեմբերի 15-ին այս բացահայտումը հրապարակում է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը։ Մադոննայից բացի ևս 4 կազմակերպություն է անցնում նույն մեղադրանքով, բոլորի գործերն Արտակ Շաբոյանն ուղարկել է դատախազություն։ Մենք այսուհետ ծեր ցուցակ են կազմելու և պետք է այնպես անենք, որպեսզի չարաշահողները ընդհանրապես հնարավորություն չունենան մասնակցելու պետգնումների շրջանակում անցկացվող մրցույթներին։